Կիրիլը ռիսկ կանի մի բառ ասի բանի համար, հա։ Պուտինի դեմ խոսելու ռիսկ կանի որևէ բան են էլ չգիտեմ ինչ։ Ընդ որում եկեղեցին դուք գիտեք, որ քրիստոնեության բանակայով սեր է, չէ՞, քրիստոնեությունը, խաղաղությունը եւ այլն։ Կիրիլը ելել է, պաշտպանում է պետության առաջին դեմքին եւ պատերազմի կազմակերպիչ է, որոնց թվում է նաեւ կաթողիկոսի եղբայրը։ Հակաքրիստոնեական գործ են անում, եթե նայում ենք ուսմունքին։ Այնպես որ այստեղ բան չկա։ Հիմա այստեղ ասեմ անեկդոտա նման մի բան կա։ Խոսեմ տարիների համար են ասում, երևի շատ հետաքրքիր է տիպական։ Էջմիածնում ջահը գողանում են, ինչ որ ջահ գողացել են եւ այլն։ Դե ինչ անեն, միաբանությունը դիմում է ուրեմն անվտանգության ուժերին, չեկիստները գնում են, դե էս է մտածում են, ասում են ումից սկսենք, այդ միաբանությանը կանգնեցնում են, ասում են լսի, լյուստրան ուր է, ժողովրդական խոսքով ասեմ, այս մեկին է ասում վարդապետ, դե ասում ես սուրբ եմ, այն մյուսին է ասում սուրբ եմ, սուրբ եմ, հես մարդը ջղայնանում է, ասում է լսեք, սաղը սուրբ է, լյուստրան ուր է։ Հիմա էս սրբեր, Հայաստանում էս ինչ է կատարվում։ Դուք հակապետական քաղաքականությունը պաշտպանել եք, ապստամբությունը հովանավորում եք,